Իմը դահակությունս այսօր այստեղ քիշերով երիտասարդներն են, որոնք շատ վճռական են դրամատրված։ Սակայն ես խիստ կասկածում եմ, որ կոնգրեսի ղեկավարությունը վճռական է դրամատրված։ Ավելի ջիրայր ամոթը։ Դա, կարեգին դարձակայտն է։ Չէ, ո՞ր կոսես հա։ Լավ, դարձակա հայտնի մարդը։ Ժողովուրդ լսեք։ Լավ, լավ, լսեք, լսեք։ Ուրեմն եկեք։ Ուրեմն եկեք։ Ո՞նց անենք։ Ո՞նց անենք։ Այստեղ եթե մի քանի օր հետո կամ ինչ-որ ժամանակ հետո եթե կոնգրեսի ղեկավարությունը որոշի դուն գնալ, երիտասարդները բնականաբար պիտի ընդդիմանան, ենթադրում եմ։ Ես բոլորիս եմ հարց ուղղում, հիմա չեմ ուզում լուծում առաջարկել, բոլորս մենք անենք, որ մեր հետազոտների քտից արուն չկա, իզուր դեղը, եւ հետազոտների մոտ որևէ հիասթափություն չառաջանա, որովհետեւ դակավի մենք կորձ ունենք անելու, այսքան։ Այնպես էլ մստի օգնի դրան։ Այանը վերջացա։ Այանը այնպես էլ մստի օգնի դրան։ Այների Բաղձս քթողից գնան դու։ Ես ժողովուրդն ես մեր ուղի գնացել ես քեզ շարժ գնամ։ Ավի։ Ավի։ Դու տես, ես կընտրում եմ բոլորդ ուշադրություն ու հերիքա էլի, այսպես իրար անցում չլինի բան, այդ էլ մնաց է պակաս, որ հլա իրար հետ էլ վիճենք, մենք եկել ենք ստեղ, իրար հասկանալու, ընդհանուր կարծիքի գալու, այլ ոչ թե ինչ վիճաբանություն եւ այլն։ Գալե ջան, նոր դու ցույց տվեցիք բոլորին, ինչքան պատասխանատու եւ ծանր բանա խոսքը։ Ես համոզված եմ, որ դու ասում ես նրա համար, որպեսզի կոնսոլիդացիա մեծացնեի, որպեսզի հասնեի նրա, որ հրապարակում ավելի շատ մարդ լինի, որպեսի ժողովրդի ընդվզումը հաջողությամբ ավարտվի։ Բայց հենա հասնում էր Ես փոքր սահմանով եմ։ Իրոպե, գայլ, արդեն լսում եմ, լսում եմ։ Արդեն ես քեզ լսեցի իմ անունը։ Մի վարկյա։ Ուրեմն այնպես արեք, որ նորից գանք, սենց չի լինի։ Ասում եք այն ստեղ չերևակ, թե չի լինի։ Ուրեմն շատ կարևոր։ Մենք հիմա այսօրվանից ընդգնում ենք մի ճանապար։ Մենք փորձում ենք այնպես անել, որ իրար հասկանան եւ այս գործը տեղի չշարժվի։ Եթե հիմնական բանը դառնա կշտամբանքները միմյանց սխալներ ենել հրապարակային ասված, դա հիմա խնդրեմա ստեղծելու։ Դրա մասին իրար քննարկումը սխալների եւ այլ եւ այլը միշտ կարող են կատարել մի քիչ ավելի նեղ շրջանակում։ Ուրեմն ձևը հրապարակային խոսելու, հրապարակային էլ բաներ կա, որ պետք է ասվի։ Բայց պետք է ասվի այն բանը, որը բարձացնում է։ Հրապարակային ես կարող եմ մեղադրեմ որևէ մեկին մի բան սխալանելու, բայց մեղադրեմ, որ այդ դիմացինս էլ հասկանա, որ ես իրան մեղադրում եմ, ուզենալով, որ ինքը բարձրանա, ու բոլորը այդ բանը սկան։ Հիմա մենք այսօր ձեզ հետ միասին ասում եմ, հարցը այսօրը չի, ինչքան ժամանակ արդեն ճանապարհ ենք ընկել, ուզում ենք այդ հակառակը եղած կնճիրները հարթել, բոլոր նրանց, ովքեր համարում ենք, որ ձգտելույա նրան, որ այս երկիրը այս վիճակից դուրս գա եւ դառնա ուրիշ երկիր, այդ դրանց ճիքերը համախմբենք, որովհետեւ իրական մեր բոլորիս աշխատանքի հետևանքը մեկն է լինելու։ Ձեզ համար ստեղի հավաքվածների մեկը միցոցանիշն է, նա ինչքան մարդա հավաքում հրապարակում։ Ձեր ապահովող խնդիրը հրապարակն է։ Բոլորիս համար միասնական խնդիրը հետևյալն է։ Ժողովրդի ինչքան մասնա մոբիլիզացված, ինչքան մասնա ժողովրդի համարում, որ ոտքի է կանգնել, որպեսզի այդ նոր Հայաստանը ստեղծի ու թույլ չտա այլևս շեղումներ, կործանումներ եւ այլը եւ այլը։ Հիմա եկեք այսպես, սա առաջի խոսակցություններ, այսքանով բավարարվենք։ Նիկոլին հնարավորություն տանք միտինգի պատրաստի, որ նորմալ միտինգ անցկացի, չէ՞ չէ ինքը գնալու է, մեզ խայտարակելու է, այդ ուրեմն գործունեությունը հիմա բան, իսկ մնացածը կլինի այսպես, մենք բարբերաբար կհանդիպենք, խոսենք,
փորձենք շոշափել եւ իրականացնել այդ ճանապարհը, որի հանձնարարականը այսօր բոլորս միասին մեզ տվեցին։ Մեր պարոն Մարտիրյան բար չէ, մնացեք։ Պարոն Մարտիրյան, ինչ եք գնում։ Միացեք արդեն։ Մի վարկյան։ Պարոն Մանուչարյան։ Այո, պարոն։ Միաց լսեք խնդրում։ Մի վարկյան, հա։ Պարոն Մանուչարյան։ Ձեզ պլեն եք վերցնում, չեք թողում գնալ։ Աշոտ, բոլորին ուշադիր, որպես կարող եմ խոսել։ Աշոտին մի հատ ասա, հələ չգնա։ Եթե այսօր այս մարդիկ արդեն հոգեցին խոսալ։ Շատ հոգեցին։ Բայց ես կարևոր բան ունեմ ասում։ Ուրեմն ես դրա համար ասում եմ, ես կարևոր բան ունեմ ասում։ Աշոտ, ես ես Ուրեմն ժողովուրդ, որպեսզի Նիկոլ Փաշինյանը չվիրավորի այս մարդկանց հարթակից, հիմա ես ասեմ, չեմ վիրավորում այն մարդկանց, ովքեր չկան։ Ոչ մեկին պետք չի։ Հիմա ես չեմ ուզում վիրավորել Աշոտ Մանուչարյանին մի բանով, որովհետև նոր Մանուչարյան Աշոտը այստեղ հայտարարեց, իր համար այս սահմանադրությունը գոյություն չունի։ Եթե այս սահմանադրությունը գոյություն չունի, ուրեմն իր համար գոյություն չունի սահմանադրության երկրորդ հոդվածը, որ այս իշխանությունը պատկանում է ժողովրդին, որի համար այսքան մարդը դուրս է եկել։ Աշոտ ջան, դու 88-ի Աշոտը չես։ Դու որ կարողանում ես իր մարդկանց մոբիլիզացնել, դու որ կարողանում ես իր մարդկանց համախմբել, դու այսօր այս ժողովրդական ֆորում ասելով, ժողովրդական ժողով ասելով, ժողովրդին անընդհատ հերացնում ես, ասում ես, որքան հնարավոր է երկար տառապեք այս իշխանությունների տակ, որովհետև ես դեռ պիտի 15-20 տարի բացատրեմ, թե ինչա ժողովրդական ժողովը, որ հետո անցնենք ժողովրդական ժողովի։ Եթե այս սահմանադրության երկրորդ հոդվածը դուք չեք ընդունում, ուրեմն իմացեք, որ չկա։ Իսկ ինչ մնում է Գայանեի ասացին։ Ես Գայանեի ասացին լրիվ համամիտ եմ, որովհետև ձեր նման պահվածքով կարողանում եք ժողովրդին ծրել։ Իսկ ինչ վերաբերվում է անգերոջը, սիրելի ինգեր, ուրեմն ես ձեզ ասեմ, այստեղ, հա, այստեղ ով էլ հավաքված է, բոլորը մեկը մեկին շատ լավ գիտի։ Ժողովուրդ, հիմա ես հասկանում եմ, ժողովուրդ, մենք հասկանում ենք, մեր 6-ի հարավակը բան ենք անում, ծախողում ենք։ Վերջացնում ենք քննարկումը, բոլոր կարծիքները հնչեցին, ֆորումը ստացվեց։ Պարոն Մանուչարյան, հետո ասեք, պահանջում ենք, թող մնա, էլ չգնա։ Եկեք ճանապարհը բացեք, բրավո, արի դու։ Ասացի դեմ ջուայդա սպաշման։ Մնացի նման դեպքում դու այդպես չես։ Հիմա դու գիտես, ասացի դեմ ջուայդա սպաշման։ Դու գնա մեկ ու քոլոլը գա։
Հիմա վերջին ծապարեցես դինայ տանու կարող է։ Այո, ժողովի կողքին էլի։ Սա ուզում եք դեռ բան չեմ ասում։ Չենք ուսադրել։ Չէ, գնացի։ Ինչ է։ Մեր կողքից մի բացակայ։ Այո, դինյանը կոստանա էլիա գալու է։ Դինյանը ստեղ չի։ Իհարկե։ Ժողովը ուրեմն ուրիշ։ Դինյան ջան, մենք քիչ գնանք այնտեղ խանգարենք։ Մենք ձեզ շատ սիրում ենք, բայց մարտի դաշտում դուք անուրանալի հրամանատար եք, անուրանալի։ Այստեղ պետք է կոմպրոմիս լինի, մի րոպե։ Այստեղ պետք է կոմպրոմիս, մենք եկել ենք նաև այդ կոմպրոմիսին։ Այո, լուծում կտնենք, դա սիճակից դուրս ենք բանը։ Այո, եւ այս հասարակական խոսքը չեմ ասում։ Չենք դուրս ենք գալու, չհասկացեք։ Ես էլ եմ սխալվում, դուք էլ եք սխալվում, բոլորս Տեր Պետրոսյանն էլ է սխալվում, Փարանձեն Մայրիկն էլ է սխալվում, բոլորս սխալվում։ Ժամանակին ուղղակի պետք է թողնենք ամեն ինչ։ Ձեզ սպասում ենք հրապարակում, հայտնացեք հրապարակում, գիշերը Սամսոնը մնում է, մենք էլ եմ մնում, դուք էլ մնացեք։ Ես ասեցի, մնացեք, որ ինձ պաշտպանեք։ Հա, դու փառավոր ուղին ու մեզ ասացեք։ Անուրանալի ազ։ Պարզապես այնպես պիտանենք, որ մենք իրավունք չունենք ծախողելու, ես ասացեք։ Եվ մենք իրավունք չունենք Պետք է սառույցը ջարդենք։ Ամենակարևորը Փարանձեն Մայրիկի խոսքն է, հալալսեմ։ Այո, Փարանձեն Մայրիկ, ամենակարևորը խոսքն է։ Այս ուզում ենք որ խաղաղելու է, խաղաղության հասնելու է։ Ժողովուրդը պետք է 100% մենք միասին պետք է բոլորը խաղաղ ձևով լինի։ Ոչ մի բան չուզեն այրեխա կոչվի ասել։ Հիմա կարա Փարանձեն Մայրիկը ասի։ Փարանձեն Մայրիկ։ Անպայման, հավանաբար չի։ Փարանձեն Մայրիկն ուզում բան ասել։ Սպասյան ջան, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ոչինչ։ Հա, Մայրիկ, ասենք կեն Բայց քեզ չեք թողնել ուստեմ ասում։ Մայրիկ, Վարդան քերուն մենակ քեզ թողնել ուստեմ չես մնալու քերի, իմ ասում։ Ինչ կարի։